самый лучший день заходил вчера. Ночью ехать лень, пробыл до утра. Ау! Эти чай геда! Мама ариасле ми хам пен пирен утенг перанерус хама похенг. Са кез. Мерси. Э, инсту тенам этинча. Инсту. Са эл дзез, тигин джан, вецрек. Халайк экстияра, этинча кутамар анзинз. Инзел кытак. Лоч. Хиях пер. Карухам эз мерчи пире, вон цандер антавир. Аристи хла тюля. Э, айнча э, инча сузам. Хла сера мюннатин. Помогите, help me, сос, пергек. Ес сиранц инч нема селала, это куда я попал? Инча егел. Ара, окнете гели, ара, пергек, мехка чем ес. Инзел хамов пян тавек, инзел тавек, ха-ха. Тати че байсти мне от макарда кызга? Тэхов кара, чек тэнэм стэх инча катарвэм. Инча ягэл? Ай, совэнара, ай, хэнгэр, мне от каркаворэк эз мичанзнаин харабэрючуннэрэ. Эт инча лэла? Ха? Эн инча асэм мамай? Ез горд чунэм, ез чэгидэм. Тюха. Ад сабад танэм ага кэд мэрнэ мэрнак дэсэ гэс. Тати спаси, шаница мазпуки лэ кэра. Ми бана зэм кэнэрэк. Ханкар дзэс чэтэва, соват чэшинэм кэнэм. Ուղակի մեկ-մեկ շփման կարիք եմ ունենում։ Մեր ընտանիքում ստեղծված իրավիճակի հետ պայմանավորված, էլի դե հասկանում եք։ Ինչ իրավիճակ, Բալես։ Դե ոնց ասեմ, ընդհանուր առմամբ տլմը տված վիճակ է, մոքիր։ Մի դրվագ ասեմ պատկերացրու, պապային ասեմ, ինձ մի մանկական երգ սովորեցրու, երգը մա ակալբասա, էտը բիվշի էլա շատկի։ Վայ, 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 վայ։ Բա, մենակ գիտեմ եք, թե դհելի կռիվն ա, ասեցի լավ դհելը հեչ, տազիկ պի, մի հատ ընդզհան լաս տազիկ պիրուց, ասեցի էտել հեչ, կսկսեմ երգիլը, ասեց հա, հմի էլ ռեպերտուարի կռիվա ցավը տանեմ, ինձ ասմա չէ, որ չէ բլատնո երգեր երգի։ Հետո? Դե ուզած չուզած մի երկու հատ սվորել եմ կոմերցիոններից։ Արա է։ Լավ, ես թռա։ Մի հատ երգի լսեմ, աղաքիդ մեռնեմ։ Չէ, չեմ երգը։ Երգի լսեմ։ Չէ։ Երգի ցավոտ տանեմ, երգի աղաքիդ թավլի տամ։ Ինչ երգեմ։ Իմ սիրածը, եմ որ ասմա այրվում եմ ես, չեմ կարող այսպես։ Ա, զզվում եմ այդ երգիցը, մամա։ Հա, ոչինչ, զզվիլով երգի։ Այրվում եմ ես, չեմ կարող այսպես։ Դիրիբիրիբիրիմբիրիմ, դիրիբիրիբիրիմբիրիմ, հաստատ գիտեմ, դու էլ հենց ինձպես։ Դիրիբիրիբիրիմբիրիմ, դիրիբիրիբիրիմբիրիմ, յախք։ Լավ, հերդ կալիսա, փոխի բլատնոյ, փոխի բլատնոյ։ Աջստատ վ կրավի, բաբակամ կանվոյ, ամինյա վիզուտ, բացիրենի ոյ։ Տատի սվորել եմ է։ Հա, դե երգի ցավատ տանեմ։ Աշխարհս մե փանջարայե։ Հո, պարա բրախի էդ նավթալինոտ երգերը, փա։ Բան։ Ժարմար։ Գոնե իմ սվորցրած են մանկականը երգի, ակալբասա, էդը բիվշի էլա շատկի։ Է։ Տատի հլարի ականջիտ պյան ասեմ։ Ասա ցավատ տանեմ։ Լսի։ Рампата, думпата, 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 рампата, думпата, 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 рампата, думпата, думпата, думпата. В этом мире я гость непрошенный, отовсюду здесь веет холодом, не потерянный, но заброшенный. Я один на один с городом. Среди подлости и предательства, и суда на расправу.